ընդված նոր բանը պատրաստվում անել մեր կյանքում։ Ես ու դու, եկեք, որ այսօր մեր սիրտը բացենք Տիրոջ համար եւ թույլ տանք եւ առիթ տանք, հնարավորություն տանք, որ ամենակարող Աստված իր ամենակարող զորությամբ ներգործի մեր կյանքերի, մեր սրտերի մեջ։ Ամեն։ Գրված է, որ անապատում Աստծո ժողովուրդը սահմանափակեց Աստծուն եւ դրանով իսկ մերժեց Աստծո զորությունը եւ դրանով բարկացրեց Աստծուն իր վրա։ Եկեք, որ այսօր ասենք, որ դու ամենակարող ես, դու ամենակար Աստված ես, դու ինքնակար Աստված ես, եւ դու ինքդ դիմում ես ամեն իրավիճակների վրա, անգամ իմ անհավատության վրա դիրիր եւ իմ իրավիճակներս փոփոխության ենթարկիր, եւ թող իմ ընթացքս հաջելի դառնա քո առաջին։ Ամեն։ Հալելույա։ Եկեք այսօր իրար հետ դիտարկենք Մարկոս ավետարանի 9-րդ գլուխ 13 համարից։ Դրա Մարկոս 9-րդ 13 համար։ Տեսնում ենք, որ սկզբի համարների մեջ այնտեղ ասվում է, որ Հիսուսը իր 3 աշակերտների հետ բարձրացավ այլակերպության սարը։ Եվ այնտեղ այլակերպության սարում դուք գիտեք իրավիճակը ինչ որ կատարվեց, եւ Պետրոսը ներկայացնում ասում է, մենք լսեցինք մեծափառությունից եկած ձայնը, որ ասվում էր՝ դա իմ սիրելի որդին է, դրան լսեցեք, մենք տեսանք ու շոշափեցինք դրան։ Եվ հիմի ներկայացված ախոսքը ասում է, եւ այլակերպության սարի 3 աշակերտների հետ Հիսուսն իջնում էր եւ մնացած աշակերտներին մոտենում, այսինքն սարի ստորոտում հավաքված էին մնացած բոլոր աշակերտները, 3 աշակերտներ Քրիստոսի հետ այնտեղ սարի վրա էին, այնտեղ իրավիճակներ կատարվեց, ու հիմի Հիսուսը այլակերպության փառքի սարիցը իջնում է դեպի ժողովուրդը, իջնում է դեպի այնտեղ եղող աշակերտները։ Եվ 13 համարն ասում է, որ աշակերտների մոտ գալով ինքը տեսավ, որ աշակերտների 4 կողմով լեփլեցուն ժողովուրդ կա, եւ դպիրներ եւ օրենսգետներ վիճաբանում են աշակերտների հետ։ Այսօր Տերն իր այլակերպության փառքի զորությունից իջած է եւ եկած է դեպի մեզ։ Եվ շատ կարևոր է, թե ինքն ինչ կարգավիճակում է մեզ տեսնում։ Տեսնում է արդյոք ինչպիսի իրավիճակներ է շրջապատել մեզ, ինչպիսի խոսակցություն, ինչպիսի վիճաբանությունների մեջ ենք մենք հայտնվել։ Եվ այդտեղ եղող ժողովուրդն ասում է, տեսավ Հիսուսին այլակերպության սարիցը, փառքի ներկայությունից նիշնելով, ասում է, շատ զարմացավ, զարմանալ նաև նշանակում է հիացավ, սքանչացավ և շտապեց դեպի Տերը, ժողովուրդը ընդառաջ գնաց Տիրոջը դիմավորելու, ողջունելու, գովաբանելու, երկրպագելու։ Եկեք, որ այսօր Տիրոջը ընդունելու ընդառաջ գնանք։ Ամեն։ Ոչ թե սպասենք, որ ինքը գա հասնի մեզ, այլ մենք ընդառաջ գնանք դեպի Տերը։ Ամեն։ Աստվածաշունչն ասում է, որ Մատթեոս 4:24-25-ը ասում է, որ երբ որ Հիսուսի մոտ բերեցին տարբեր տեսակ հիվանդներ, որոնցով տարապում հիվանդությունով տարապող մարդիկ, ասում է, դիվահարներ, անդամալուծներ, լուսնորդներ, եւ Հիսուսը բժշկեց բոլորին, եւ 25-ն ասում է, ժողովուրդը գնում է Հիսուսի ետևից եւ նա նրանց բժշկում է։ Այսինքն վերցնելու համար Տիրոջից ինչ որ բան վերցնելու համար նախ եւ առաջ պետք է, որ ես ու դու գնանք իր ետևից։ Ոչ թե սպասենք, որ ինքը հաստի մեզ, այլ մենք տեսնելով նրա գալուստը ընդառաջ գնանք դեպի Տերը։ Միակ պատճառներից մեկը, կարևորագույն պատճառը, որ այսօր դու սպասում ես, որ Տերը մի բան անի քո կյանքում, եւ դա բացակայում է, դա դեռ իրականացած չի պատճառներից մեկն է, որ դու դեռ ընդառաջ չես գնացել դեպի Տերը, չես վազել նրան ողջունելու, դիմավորելու։ Իրենց գրված ժողովուրդը վազեց, վազել նշանակում է, որ կարոտով սպասում էին, փափակով ակնկալում էին, նշանակում է, որ իրենք գիտեին, որ միակ փրկությունը Հիսուսից նա գալի, որ ուրիշ որևիցե մի բանի վրա իրենք հույս չունեին, միակ հույսը Հիսուսն էր, սրա համար վազեցին։ Եկեք մենք էլ այսօր ընդառաջ վազենք դեպի Տերը, ողջունենք նրան, դիմավորենք նրան։ Ամեն։ Եվ գիտես, այստեղ գրված է, որ աշակերտների շուրջը շատ բազմություն կար, եւ իրենք զբաղված էին վիճաբանություններով, անկախ նրանից ով ես այսօր։ Գիտես, մենք տեսնենք, որ մարդը կարա լինի խոստացված երկրում, բայց առանց հավատքի եւ առանց Աստծո։ Գիտես, այստեղ մարդիկ
Շրջապատված էին բազմությունով եւ վիճաբանում էին օրենսգետների հետ։ Միգուցե դու լուրջ ընթացքի մեջ ես եւ լուրջ վիճաբանություն ունես օրենքի, գրքերի, օրենսգետների, դպիրների, փարիսեցիների հետ եւ քեզ թվում է, որ դա մեծ բան է, բայց երբ որ Հիսուս եկավ, առաջի բանը որ հարցրեց աշակերտներին, ասեց. Ինչ եք վիճում այդ օրենսգետների հետ։ Գիտեք ինչ էին վիճում։ Այնտեղ մի մարդ կար, բերել էր իր տղային, եւ իրաք չէին կարողացել օգնություն ձեռք մեկնեին տղային, եւ վիճաբանություն էր տեղի ունեցել։ Ես մի բան, որ դու պիտի անես ու չես անում, մի բան, որ քեզ կրված է անես ու չես անում, սա օրենքի ճնշող ուժն է, որ խոչընդոտում է քեզ, որ քեզ ետ ապահում անելու այն, ինչ որ Տերն արդեն վաղուց պատվիրել անելու քեզ։ Գիտես հավատացյալների մեծագույն ողբերգությունը, որ նա, որ նրանք խնդրում են Աստծուց, տարիներ շարունակ խնդրում են Աստծուց անելու այն, ինչ որ Աստված նրանց ասել է անա։ Տարիներ շարունակ խնդրում են Աստծուց, որ Աստված շնորհի իրենց այն, ինչ որ արդեն խաչի միջոցով հազարավոր տարիներ առաջ շնորհվել ամես։ Եվ հիմա այստեղ աշակերտների մոտ բերված հիվանդը օգնության կարիք ուներ, բայց աշակերտները չէին կարողացել օգնել նրան։ Եվ հիմա Հիսուսն ասում է, որ ինչ էիք վիճում։ Օրենքի ուսուցումը եւ ժողովրդի բազմությունը իրենց կարծիքներին տրվելը մեծագույն խոչընդոտ է այն բանի, ինչ որ Տերը քեզի ասել է արա եւ դու չես անում։ Խոչընդոտում են քո շուրջ եղող բազմությունը եւ օրենքի ուսուցումները, եւ խոչընդոտ են սրանք այն բանի, ինգրկնում եմ, որ Տերը քեզ վստահելով, իմանալով ասել է արա, բայց դու չես անում։ Եվ հիմա այստեղ այդ հարցին զուգահեռ ժողովրդի միջից մի մարդ դուրս եկավ եւ ասեց. «Վարդապետ, գիտես ընդհանուր օրենսգետների եւ ժողովուրդների համար Հիսուսը տվյալ ժամանակաշրջանում ընդամենը մի լավ վարդապետ է»։ Եվ ինքն ասում է, այս մարդ ասում է, «Վարդապետ, իմ տղային բերեցի քո աշակերտների մոտ»։ Իմ տղա, որը չար ոգի ուներ եւ որը բռնված էր համար ոգով, եւ այդ ոգին շարունակաբար տանջում էր իմ տղային, բերեցի, որ դու բժշկեիր, դու ազատեիր, դու էստեղ չէիր, եւ խնդրեցի, որ քո աշակերտներն օգնեին ինձ, իմ տղային, բայց չկարողացան։ Եվ հիմա ինքն ասում է, եթե դու իրոք կարող ես, դա նշանակում է, որ այդ տվյալ մարդու մոտ աշակերտներին տեսնելով կարծիք էր առաջացել վարդապետի նկատմամբ։ Դու Քրիստոսի ուսուցիչն ես, այդ աշակերտն ես, լավ, նա քո ուսուցիչը լինելով ժողովուրդները տեսնում են քեզ եւ կարծիք են կազմում քո ուսուցչի նկատմամբ։ Եվ հիմա ասում է, եթե դու կարող ես մի բան անես, քո աշակերտները չկարողացան։ Այսինքն եթե դու քո աշակերտների նման ես, հույսս կտրեմ ընդհանրապես։ Այս հարցին Հիսուսն ինչպես է պատասխանում։ Ասում է, որ ով անհավատ սերունդ, դուք հետևում եք, չէ՞, Աստծո խոսքի։ Ասում է, ով անհավատ սերունդ, մինչև երբ քեզ պիտի հանդուրժեմ, մինչև երբ քո հետ պիտի լինեմ, որ դու հասկանաս, որ դու կանչված ես, որ անելու այն, ինչ որ քեզ վստահված է, ինչ որ քեզ պատվիրված է։ Այստեղ Հիսուսը ներկա սերունդին համարում է անհավատ սերունդ։ Եթե դու նայես հես ու գրքի մեջ, հես ու ինքն ասում է, որ ես եւ իմ տունը ստիրոջը պիտի պաշտենք։ Հես ու ժամանակաշրջանում ժողովուրդը լրջորեն հետևում էր տիրոջը, բայց դատավորած 2:10 գրված է, որ հես ու վախճանվեց եւ նրա հետ մեկտեղ վախճանվեց նրա սերունդը, եւ գրված է, որ մի նոր սերունդ դուրս եկավ, նոր սերունդ բարձրացավ, որը չէր հավատում Աստծուն, որը չէր ճանաչում Աստծուն, որը չէր ընդունում Աստծո գործունեությունը, բայց համենայն դեպս ապրում էր խոստացված երկրում։ Ուշադիր ես, ապրում էր խոստացված երկրում, դատավորած 2:10, հենց ու վախճանվեց, եւ ոչ սերունդը վախճանվեց, մի նոր սերունդ բարձրացավ, խոստացված երկրում նոր սերունդ բարձրացավ,
Այս ցերունդը չեր հավատում Աստծուն եւ ոչ էլ նրա զորություններն էր ընդունում։ Եվ հիմի Հիսուսն ասում է՝ դուք այդ Հեսուից հետո բարձրացված ցերունդն եք։ Ոչ չեք հավատում Աստծուն։ Մինչև երբ պիտի ձեզ հետ լինեմ։ Մինչև երբ պիտի հանդուրժեմ։ Ձեզ դրվածը անելու այն, ինչ որ վստահված ա ձեզ։ Ժողովուրդների բազմության կարծիքը, քրոնական ուսուցիչների վարթապետությունը, մեծագույն խոչընդոտը հանդիսանում այն բանի, որ քեզ հրահանգված ա Քրիստոսով անելու, ու դու չես անում մինչև հիմա։ Եվ Հիսուսը նման մարդկանց հենց աշակերտներին համարեց, ով անհավատ սերունդ։ Բայց նրանք հետևում էին Քրիստոսին։ Հեսուից հետո բարձրացած սերունդը ապրում էր խոստացված երկրում, բայց չէր հավատում այն Աստծուն, որ իրանց հայրերին հասցրել էր խոստացված երկրի մեջ։ Դու գալիս ես եկեղեցի, դու համարվում ես հավատացյալ, բայց երբ որ կարդում ես խոսքը, որ քո կյանքում, քո համար, քո հաշվի համարին նման գործ ա փոխադրված, փոխանցված, նման քայլ ա շնորված, որքանով ես հավատքով վերստում այն, որքանով ես այն վայելում քո կյանքում, եթե ոչ, ամբողջը, որ շրջապատել ա քեզ չորս կողմով, քրոնական ուսմունքը, որ խոչընդոտել ա քեզ, Աստծո աչքին դու շարունակաբար համարվում ես սերունդ, որը չի հավատում կենդանի խոսքին։ Գրված ա, որ Հիսուսի մոտ բերեցին տարբեր հիվանդների, որոնք կերպ ցավերով տառապում էին, Մատթեոս 4:24-25։ Եվ ասում ա նա ամենքին, ասա ամենքին, ամենքին բժշկում է, անկախ հիվանդության անվանումից, իրավիճակից։ Եվ 25-ն ասում է, եւ շատ ժողովուրդ հետևում է, եւ բոլոր նրանք, ովքեր հետևում էին Հիսուսին, նա բոլորին բժշկում էր, ամեն Ես ու դու հետևում ենք Հիսուսին։ Բայց հետևելով հանդերձ մեր կյանքում դեռ բաներ կան, որ տանջում են մեզ, դա կարա պարտադիր չի լինի հիվանդություն, դա կարա լինի որոշակի անաստվածային ներգործություն, չարից եկած, սատանայից ներգործված, որը խոչընդոտ է հանդիսանում ինձ և քեզ, բայց ասում է, որ Հիսուսի հետևից գնացողները բոլորը բժշկվում էին, ես ու դու գնում ենք Հիսուսի հետևից, ամեն։ Եթե այսօր հենց հիմի ես ու դու կարողանանք լսենք Աստծո ձայնը, Սուրբ Հոգու ձայնը, գովասանք, կլսենք, կլսենք, որ ապրես բարի հավատարիմ ծառա, ես քեզ տվել եի այն ամենը, եւ դու այն քո կյանքում ավելցուկով ինձ տվեցիր։ Թե կասի, այ սերունդ, այ նոր սերունդ, որ բարձրանում ես դու, մինչև երբ քեզ պիտի համբերեմ, հասել ա մի տեղ, որ դու պիտի գիտակցես, որ տերը ակնկալում ա, անես այն, ինչ որ խոսքով քեզ պատվիրված ա անես, ամեն։ Օրինակ Մարկոս 16-ում գրված ա, գնացեք ավետարանեք, Մատթեոս 28-ում գրված ա, ամեն արարածի ավետարանեք, լավ։ Մարկոսը շարունակում ասելով, որ ավետարանեք եւ նրանցում եղող հիվանդությունները բժշկեք, ձեռք դրեք նրանց վրա, ամեն։ Հավատում ես նրա, ամեն։ Ուշադրություն դարձրեցիք, այս մարդը բերել էր Հիսուսի մոտ եւ Հիսուսի աշակերտները չկարողացան նրան օգնության ձեռք մեկնել։ Միգուցե դու բազմիցս անգամ դիմել ես որոշակի ծառայություններ անող մարդկանց, եւ իրանց տեսնելով, իրանց հետ շփվելով կարծիք ես կազմել իրական խոսքի նկատմամբ, Քրիստոսի Աստծո նկատմամբ, բայց ասեմ, քո կարծիքը կփոխես, երբ որ դու անձամբ հանդիպես Հիսուս Քրիստոսին։ Անկախ նրանից, մարդիկ, ծառայող մարդիկ, հավատքի մեջ եղող մարդիկ, օծված մարդիկ, ինչպես են վերաբերվել քո հետ, հոգ չի, դու ձգտիր հանդիպել Տիրոջը, եւ կտեսնես, որ քո կարծիքը 100%-ով կփոխվի Քրիստոսի նկատմամբ ունեցած, քո նախքին կարծիքը կփոխես դու, ամեն։ Հիմա դու այսօր միգուցե որոշակի ուսուցումներից հետո մտածում ես, կարող ա Աստված ինձ գցել այս տառապանքների, այս ցավերի, այս հիվանդությունների մեջ, բայց երբ որ հանդիպես Տիրոջը, կտեսնես, որ դա Աստծո գործը չի։ Այո։
Հակարակ դրա ծրագիրն ու նրա նպատակն է քեզ այդտեղից դուրս բերելու։ Ամեն։ Եվ Հիսուսը հրահանգ տվեց։ Ասեց. Բերեք այդ տղային ինձ մոտ։ Բերեք այդ տղային ինձ մոտ։ Նա ասում է, մինչև երբ պիտի հանդուրժեմ ձեզ։ Այսինքն ինչ որ բաներ կար, որ Հիսուսն այլևս չի ուզում հանդուրժել ժողովրդի մեջ, աշակերտների մեջ, եւ հետո ասում է, բերեք նրան ինձ։ Այս հրահանգը ուղղված է նաեւ ինձ ու քեզ։ Այն ինչ որ Տերն այսօր արդեն չի ուզում հանդուրժի մեզանում եղող իրավիճակը, հիմի հրահանգ է տալի, կոչ անում, պատվիրում է, բեր դեպի ինձ։ Պատրաստ ես։ Քո ներսում եղող ողջ իրավիճակը, որ դու հստակ գիտես, որ Տերն այլևս չի պատրաստվում հանդուրժել, բեր տիրոջը։ Ամեն։ Եմ եմ տեսանք, որ Մաթեոս 4-ում ասում է, ով որ գալիս էր, ում որ բերում էին, անկախ հիվանդության տեսակից, կարգավիճակից, Տերը բոլորին բժշկում էր։ Ամեն։ Եվ ասում է, երբ որ հիվանդին բերեցին, երբ որ հիվանդին բերեցին, նկատում ես, հիվանդին են բերում, ոչ թե Հիսուսին են տանում հիվանդի մոտ։ Մի անգամ մեզ հրավիրեցին մի տեղ, գիշերվա 11-ից կեսեր, կնոջս հետ, մենք պատրաստվեցինք, դուրս եկանք և գնացինք այդ ծառայությանը, ընդեղ մի իրավիճակ կար, որտեղ որ այդ անձը երիտասարդ անձնավորություն էր և ուշակյորեն բռնված էր, այսպես մեկ խոսքով չար ոգու ազդեցության տա, և քանի որ մենք այդ տանն էինք, ես նայեցի առաջի անգամ ես այդ տանը նայեցի, այո, այդ տոնը որպես ընտանիք Աստծո աչքին, Աստծո հովանու ներքո, բայց ես զգացի մի բան, որ ես պետքա մի տարածք վերցնեմ Քրիստոսի անունով, ես մտնեմ այդ տարածքի մեջ, օծված այդ լինելով այդ տարածքը, և հետո նրան ասեմ, բերեք նրան, ես խնդրեցի տան անդամներից, տանտերերից, և ասի ինձ մի տարած տվեք, ես մտնեմ սկզբից այդտեղ, և մի սենյակ ինձ հրավիրեցին, ես այդտեղ մտա, ես ուծեցի այդ դուրը, ուծեցի 4 անկյունները, ես հրճակեցի այդ սենյակի մեջ Աստծո թագավորությունը, Քրիստոսի փառքի զորությունը, և ասեցի, բերեք. Եվ երբ որ բերեցին այդ անձնավորությանը, 5 հոգի հազիվ կարողանում էին պահելինքը, երիտասարդ անձնավորություն, սքանչելի անձնավորություն, բայց 5 հոգի չէին կարողանում այս փոքրիկ, փոքրամարմին անձին պահեին իրանց ձեռքերի մեջ. 5 հոգուց նա փոքվում էր և այսպեսի ազդեցությամբ վրա էր հասնում, իմանում ես, Աստծո փառքի զորությունը ազատեց իրան։ Տանտերին ասում էին, այս ազդավորությունը այսքան էլ ակտիվ չէ, ինքը հենց քեզ տեսավ, այսպես եղավ, այստեղ գրված է, երբ որ դեմը Հիսուսին տեսավ, այս երեխային, այս տղային թափահարեց, գետնում զարկեց, փրփրեց և մեռելի պես մնաց։ Հասկանում ես, բաներ կան, որ մինչ դու, որ Աստծո ծառա ես, մինչ քո այդտեղ ելել, լրիվ նորմալ է, բայց երբ որ դու այդտեղ ես Աստծո փառքի զորությամբ, ամեն բան խառնվում է իրար, վատ մի զգա, ուղղակի դևերը հայտնաբերեցին, որ այդտեղ Աստծուց ուղարկված մեկն էր և խառնվեցին իրար, երբ որ աշակերտների մոտ էր բերես, դևը դեռ իրեն չէր բացահայտել, հասկանում եք, բայց երբ որ Հիսուսի առաջ կանգնեց, ամբողջությամբ բացահայտվեց, և Հիսուսը շրջվեց, տղայի հորն ասեց, որքան ժամանակվանից այդպես։ Հիսուսի նկատի չուներ, ասենք մտածում եք այսպես, որ եթե տղայի հայրն ասեր մանկությունից, Հիսուս կասեր չի անբուժելի ատարել։ Հիսուս գիտեր տղայի վրա երբ էր ներգործություն եղել չար ոգու կողմից, ժամանակը գիտեր, բայց հարցադրմամբ նա ուզեցավ այսօր սերուններին հասկացնել, որ անկախ հիվանդության արմատներից, տարածումից, անվանումից, Տերը կարա իրավիճակներ փոխի։ Շատեր հետ խոսում ես, ասում ա, դա էսի ժառանգական է, այսինքն նենցա, որ ինքն հարմարվել է այս ճակատագրին, էսի ժառանգական է, անկախ նրանից դա ժառանգական է, թե ձեր բերովի, դա քո մանկությունից եկած, թե երեկ առաջի օրն է եղել, խնդիր չկա, Հիսուսի համար նույն իրավիճակն է։
Եվ երբ որ Հիսուսը տղայի հորը հարցրեց, որքան ժամանակվանից է, որ ժամանակայինց է, հիշում եք, տղայի հայրն ասեց մանկությունից, ասա մանկությունից. Մանկությունից այս չար ոգին, համար ոգին, իմ տղային ասում է բազմից անգամ գցել է ջրի ու կրակի մեջ և որոշել է, որ կործանի, նպատակն է եղել, որ կործանի, սա մեկ բառով մահվան ոգին է, որոշել էր, որ կործաներ տղային, բայց այս անգամ ասենք համար խոր ոգու միջոցով. Եվ հիմի տղայի հայրը ներկայացնելով կարգավիճակը Հիսուսին ասում է, եթե դու կարող ես, հասկացանք քո աշակերտները չկարողացան, բայց եթե դու կարող ես, օգնիր մեզ, գտավ մեզ, Հիսուսն այսպիսի պատասխան է տալիս մարդում, տարբեր թարգմանությունների մեջ տարբեր ձևով ներկայացված, բայց այսպես է ասվում ընդհանուր կոնտեքստը. Ինչ նկատի ունես ասելով, թե եթե կարող ես, ուզում ասի դու ինձ դրեցի իմ աշակերտների տեղն ասելով, թե եթե կարող ես, դու ինձ համարեցիր որոշակի օրենքի ուսուցիչների նման և ինձ ասացիր եթե կարող ես, այլ եթե կարողանայիր հավատայիր, նշանակում այն ամենակարող զորությունը տեսնելու համար քեզ ընդամենը փոքրիկ հավատք է պետք։ Ամեն։ Եվ անմիջապես տղայի հայրը մոռացավ իր տղայի կարգավիճակի մասին և ասեց, հավատում եմ Տեր, օգնիր իմ Տեր հավատությանս, այսինքն օգնիր, որ հավատքս էլ ավելի զորանա, էլ ավելին հաստատվի, հավատում եմ Տեր։ Գիտես, այստեղ այս մարդը եկած էր Հիսուսին ոչ թե հավատքից դրդված, այլ կարիքից դրդված, բայց այստեղ Հիսուսը շնորեց այս մարդուն և իր կարիքը և իր հավատքը հաստատեց ու զորացրեց, որովհետև տիրոջ գութն ասահմանա, տիրոջ սերն ու ողորկությունը անհունա, նրա շնորքի լիությանը չապ չկա, ամեն, ասեց մանկությունից, դա նշանակում է, որ մանկությունից իբեր եղող խնդիրներ կան, որ հիմի արդեն ես տղան երիտասարդ էր, ես տղան արդեն տարիքն առած մի երիտասարդ, բայց մանկությունից իբեր կատարված իրավիճակները ներկա կյանքը վերածել էին քաոսի։ Մեծ առայության ժամանակ հանդիպեցինք մի ազնվորության, որը 75 տարեկան էր, կնոջս հետ հաճախակի ենք նման կարգավիճակի մեջ այդպես։ 75 տարեկան էր, երբ որ ծառայությունը սկսեցինք, ես անձը մոտեցավ և մենք խոսում էինք բժշկության, ներգործության, ազատության մասին, որտեղ Տերը բժշկում և նորոգում է քո մանկությունը, ես 75 տարեկան տատիկ էր, մոտեցավ ասեց, 12 տարեկան հասակում, մայրս թեթևամտորեն վերաբերվելով ինձ հետ, ձերքիցս բաց թողեց և ես կորամ ժողովրդի մեջ, ժամեր ես աղակում էի, լացով պտրում էի ծնողիս և նա չկար, և ասում է մի քանի ժամ հետո վերջապես պարկ աստու ինձ գտան, բայց մինչև հիմի այդ հետքը, այդ վերքը սպիացած մնացել է իմ սրտում, դու ոնց կարող էիր մայր լինելով, այդ կան անտարբեր լինել ու ինձ ձերքից բաց թողնել այդ ժողովրդի մեջ, 75 տարեկան էր այդ տատին։ Մանում ես թվում է, որ իրավիճակներ եղավ, զարգեց, անցավ, բայց հետք նուսպին մնում է տարիներ շարնակ։ Հիմ ես մարդն ասում է, իմ տղան մանկությունից սկսած չար ոգուցը տանջանքների է ենթարգվում, եթե կարող ես օգնիր մեզ։ Աստվածաշնչում երկրորդ թագավորած ին երրորդ գլխում Մեմփիփոսը արոնով մի մարդ կար, Մեմփիփոսը նշանակում է ամոթխածությունը վերցնող, Մեմփիփոսը ին երրորդ գլխում արդեն մոտ 30 տարեկան էր, նա ուներ մի տղա Միքա արոնով, որ նշանակում է ով է տիրոջ պես, ահա նա որ տիրոջ պես է, բայց Մեմփիփոսը 5 տարեկան հասակում
լուրջ խնդիրներով անցավ։ Նա լսեց իր հոր մահը պատերազմի ժամանակ, լսեց իր պապու մահվան մասին, սավուղի թորն էր Մեմփիբոսթեն, Հովնանի տղան, թագավորի ժառանգը, և ակնկալում էր թագավորության գահը, բայց ամեն բան մեկ ակնթարթում ավիրվեց նրա համար։ Հայրն ու պապին զոհվեցին պատերազմի ժամանակ, և սարաները նրան փախցնում էին թշնամու ձեռքից, նա հետապնդման վախերով տարապում էր, և վախից դրթված իրավիճակներից ելնելով, շտապողականություն ցուցաբերելով, երեխան վայր ընկավ, 5 տարեկան հասակում երկու ոտքից կաղ մնաց, և նրան հազիվ հասցրել էին մի ապահով տեղ գիշերը մի տան մեջ, իր հոպարի տունն էր, և այնտեղ մտան գիշերով հոպարին գլխատեցին իր աչքի առաջին, ամեն ձևով, ամեն կերպով այս 5 տարեկան տղան ներքուս ավիրված էր, և հիմի իր վախերով Դավիթ թագավորից խուսափելով թաքնված էր լադավարում։ Հետաքրքիրա, որ Դավիթը հետաքրքրված էր Հովնաթանի սերունդներով, Սավուղի սերունդներով, և Սիբա անունով Սավուղի զորագլուխներից մեկին հարցնում է. «Կարծյոք Հովնաթանի սերունդից մեկը, որին ես բարեկտություն, ողորմություն ցուցաբերեմ, այս հայրը տղայի եկել էր բարեկտություն էր խնդրում Հիսուսից»։ Գիտես, Դավիթը համարվում էր Աստծո սիրելին, Հիսուսի համար այլակերպության սարի վրա խոսք հնչեց մեծափառությունից, «Դա իմ սիրելի որդին է»։ Երբ որ Սիբան ասեց, որ կա մեկը Դավթիս Սավուղի սերունդից, Մեմփիբոսթի անունով, նա թաքնված է լադաբարում, Դավիթը հրահանգեց, բեր նրան ինձ մոտ։ Այս նույն հրահանգը մենք տեսանք Հիսուսի կողմից այդ մարդու տղայի համար, աշակերտներին ասեց, բերեք նրան ինձ մոտ։ Թեկուզ դարեր էր անցել, բայց Աստծո նպատակն ու ծրագիրը նույնն էր, գտնել օգնության ձեռք մեկնել մարդկանց, որոնք ավիրվում են չարի ազդեցությունից։ Հասկանում ես, այդտեղ վիճելու խնդիր չկա, պետք է մարդուն օգնության ձեռք մեկնել, պետք է մարդուն ազատել չարի ներգործությունից, արա Տերը պատվիրել է քեզի, Հիսուր վիճաբանությունների մեջ մի հայտնվիր, ամեն։ Սիբա նշանակում է տեղատնկում, նա Սուրբ Հոգու խորհուրդ ուներ, Աստված մեզ Սուրբ Հոգու միջոցով տեղատնկեց խավարից լույսի մեջ, անեծքի ծորտության մեջ, մահից կյանքի մեջ, և հիմի Մեմփիբոսթեին Դավիթը, որը համարվում էր Հիսուսի խորհրդապատկերը երկրի վրա տվյալ ժամանակաշրջանում, Սիբայի միջոցով Մեմփիբոսթեին տեղատնկում է լադավարից դեպի Երուսաղեմ, խավարից դեպի լույս, և ասում է, որ սրանից հետո Հովնաթանի սիրո համար դու պիտի թագավորական սեղանից օգտվես, ու շատիր ես, անկախ նրանից ինչերա կատարվեք քո մանկությունում, դա կարող լինի քո ֆիզիկական մանկության ժամանակ, և կարող լինի քո հոգևոր մանկության ժամանակ, անկախ նրանից ինչերի միջով ես անցել դու, այսօր Տերը հրահանգ է տված Տիրոջ կողմից, որ քեզ բերեն դեպի Տերը, քո լադաբարից կանչեն դեպի Երուսաղեմ, Աստծո Փառքի ներկայության մեջ։ Բավական է, որ դու ուղղակի գոյատևել ես հավատքիդ կյանքի մեջ, Տերն այսօր պատվիրում է քեզ, և շնորհք է շնորհում, որ դու իր սեղանից օգտվես։ Գիտես, իր սեղանից ընկած փշրոքներով հեթանոսներն անգամ բժշկվում են, և այդ սեղանից, ամբողջ սեղանի պարունակությունից ինձ ու քեզ շնորհք է շնորհված օգտվելու։ Սեղանը համարվում է շնորհքի գահ, որի առաջ քո թերությունները ծածկված է, որի առաջ դու ոչ մի թերություն ու սխալ չունես, որի առաջ կանգնելով Աստված քեզ հետ վերաբերվում է ճիշտ այնպես, ինչպես Հիսուս Քրիստոսին, Աստված քեզ տեսնում է ճիշտ Հիսուս Քրիստոսի նման։
Մրամար երբ որ ինքը նայում ա մեզ, էլ չի նայում ուղիղ մեզ, նայում ա Արյան միջոցով, իսկ Արյունը ինչ անում, դուք ասեք, մաքրում ա, եվ ինքը միշտ նայում ա Արյան միջոցով, այսինքն միշտ մաքրված. Բերեք ինձ մոտասումը, ինչ իրավիճակներ կա, որ դու մտածում ես, դեր ինձ իսենց չի հանդուրժի, հոգ մի արա, էդի բեր տիրոչը, հիմի, լադաբարից շտապիր, աստո պարքի ներկայության մեջ, բեր տիրոչը, էլ մի ասա, սրան դիմեցի չկարեցավ, նրան դիմեցի չկարեցավ, նամա գրեցի, ճուարգեցին պատասխանը, ահոթեցին ինչ եղավ, հակառակ ահոթ կարեցին, լավ արեցին. Իրանց խնդիրն ա, բայց դու մոտեցի տիրոջը, անհատապես, գտիր նրան, հետևիր նրան, հավատա նրան, վստահիր նրան, և կտեսնես, որ լադաբարից միայն հիշողություն մնաց առանց տանջանքների, և լադաբարը նպաստեց, որ Մեմփիփոսն դրանից հետո շարունակաբար գովաբանի թագավորին, գովաբանի Աստծուն, որ այդպիսի մեծ շնորհք շնորհեց, լադաբարը փոխարինեց Երուսաղեմի, խավարը լույսի, մահը կյանքի, հիվանդությունը բժշկության, ինչ կարիք կա քո ներսում, որ դու էլ չես կարում հանդուրժես, բեր տիրոջեսի, ամեն, և երբ որ դա կատարվեց, Իեսուս տեսավ, որ շատ ժողովուրդ ա հավաքվում, չի գրված տեսավ տղայի հավատքը, նկատել եք, չի գրված տեսավ տղայի հոր հավատքը, այլ տեսավ, որ շատ ժողովուրդ ա հավաքվում, որպեսի իրավիճակներն այդպես չլարվեր, շրջվեց տղայի մեջ ներգործող այդ չար ոգուն, չասեց մահվան ոգի, այլ ասեց խուլ ու համր ոգին. Տղայի հայրն ընդամենը համրության ոգուն էր ներկայացրել Հիսուսին, բայց Հիսուսը նաև տեսավ այդ խրության ոգուն։ Եվ նա չասեց, թե մահվան ոգի գնա իրանից, թե գուզ և որ այդ չար ոգի ներգործում էր տղային գցելով ջրերի ու կրակների մեջ նրան կործանելու և սպանելու։ Գիտես 101 տեսակի վախեր կան, և այդ 101 տեսակի վախն էլ մեկ նպատակ ունի, կեզ հասցնի մահվան։ Եվ ամեն ինչից, ինչից դու վախենում ես վերջնական հաշվարկով նրանից, որ դու կմեռնես, օրինակ վախում ես խավարից, մտածելով խավարում ինչ, որ մի երևույթ կլինի և կեզ կվնասի և դու կմեռնես, վախենում ես բարձրությունից, մտածում ես բարձրությունից կգնաս և կմեռնես, վախենում ես ջրից, մտածում ես այնտեղ խեղդվես, ամեն բան, ինչ որ կապված ա վախի հետ, կապված ա մահվան ոգու հետ։ Եվ իմի, դեռ ինչ ասես, թե մահվան ոգի ես կեզ սաստում եմ, այլ ուղղակի սաստեց խուլ ու համր ոգում։ Գիտես, Հիսուսն ինքն ասում ա, որ ով լսելու ականջ ունի, թող լսի, թե հոգին ինչ ասում եկեղեցում, լսելու ականջ ունեցողն էր, լսել, նա չի խոսում ես մարմնի, ես ֆիզիկական ականջի մասին, այլ խոսում ա հոգևոր լսողության մասին, ասում ա, ով լսելու ականջ ունի, թող լսի, գիտես Սամոս 115-ից սկսած ասում ա, որ գուրքերը ականջ ունեն ու չեն լսում, բերան ունեն ու չեն խոսում, համր են։ Եվ շարունակությունում ասում ա, և ճիշտ հետպես են բոլոր նրանք, ովքեր գուրքեր են շինում, և գուրքեր են պաշտում, և ովքեր նրանց վրա հույս ունեն։ Խուլ ու համր ոգին նպաստում էր, որպեսի մարդը շարունակաբար հույս դրեր գուրքերի վրա, եթե որևիցե մի կերպով, որևիցե մեկը իրա հույսը դրել ա գուրքերի վրա, և նա գուրկ հաշին է, գիտես այդ գուրկը պարտադիր չի լինի ոսկուց, արծաթից, փայտից, այդ գուրկը լինի, կարա լինի ընդամենը երկու տարից, և սը, ես, և ինչ խոսում ես, ես կանեմ,
ես կարող եմ։ Եվ որ Պողոսն ասում է, ես կարող եմ, ինքն ավելացնում է Հիսուս Քրիստոսով։ Բայց մենք հանում ենք, ես կարող եմ, ես արժանի։ Դամեց քուքա։ Ինչն է խոչընդոտում, որ դու շարունակաբար մնում ես այդտեղ, քո հոգևոր խրությունը եւ քո հոգևոր համրությունը։ Եվ դա սկսվեց նրանից, մանկությունից, որ դու սկսեցիր կուրքեր պաշտել, որ քեզ ընծայեցին մի սուրբ գույսի։ Եվ դու շարունակաբար սկսեցիր այդ սուրբին պաշտել։ Մենք պաշտում ենք սրբողին, ոչ թե սրբվածներին։ Ամեն։ Եվ անկախ նրանից, քո մանկությունից սկսած ինչ է ձևավորվել քո ներսում, Տերն այսօր այդ չար ոգուն, որ քո մեջ ինչ-որ բան է ձևավորել, որպեսզի քեզ տանջանքների ենթարկեր և վերջնական արդյունքում քեզ մահվան արժանացներ, հոգևոր մահվան, ֆիզիկական մահվան, այսօր բեր է դիտիոչը։ Եթե դու կեսով չափես գիտակցում այդ կեսովը բեր մնացածը տեղը կանի։ Տղայի հայրն ընդամենը ասեց համրության ոգին, բայց Հիսուսն նրանում տեսավ նաև խարության ոգին։ Եվ սաստեց ասելով, համր և խուլ ոգին, այլևս դրա մեջ չմտնես, դուրս դրանից։ Եվ ասում է, այս չար ոգին գետնովը զարգեց այս տղայի։ Նա անկավ, չորացած մնաց, մեռելի պես մնաց, մարդիկ մտածեցին, որ ես տղան մեռավ, բայց հետևում եք դուք, 9-րդ գրքում ենք, Մարկոս 9-րդ գրում, 26 համարն ասում է Հիսուսը նրան ձեռք մեկնեց և նրան բարձրացրեց, Հիսուսը ձեռքը մեկնում բոլոր նրանց, ում համար, որ բազմությունը կարծիք հակազգում, թե մերավ, բծավ, էլ ես չի վերականգնվի, էլ ես չի փոխվի, էլ ես չի բժշկվի, Հիսուսը ձերքա մեկնում այդպիսի մարդում, և վերա բարձրացնում, թե ժողովուրդն ու ամբոխը կրոնական համակարգն, որ ես գետներն ինչ կարծիք են կազգում քո համար, ոք չի, խնդիր չի, Տերն այսօր իրականգնում է քեզ, վեր բարձրացնելու, քո նախկին կարգավիճակից, քո լադաբարից դեպի Երուսաղեմ բերելու, քո աղքատիկ սեղանից դեպի առատությունը բերելու, քո սահմանափակումից դեպի անսահմանափակումը բերելու, քո ժամանակավորից դեպի հավիտենականությունը բերելու, քո անհետքից դեպի օժտությունը բերելու։ Գիտես, Եբրայեցիների 2:14-15-ում գրված է, որ Հիսուսը ձերքը մեկնում Աբրահամի սերունդից եղողներին, նրա ձերքն այսօր մեկնված է Աբրահամի սերունդից եղողներին, և գիտենք, որ եթե հավատքով նայում ենք, հավատքով եղողները բոլորս էլ Աբրահամի որդիներն ենք, և ասում է Հիսուսը իր մահով խափանեց, կործանեց մահվան իշխանություն ունեցողին, այսինքն սատանային, հենց է տես գրված է, ես չեմ վերլուծում ասելով այսինքն սատանային, ենտեղ հենց գրված է, հետպես, տորակետից հետո ասում է, այսինքն սատանային, գրված է, բարացիորեն Հիսուս Քրիստոսը մեր նման մարդկային մարմնով կերպարանվեց և իր մահովը խափանեց, կործանեց մահվան իշխանություն ունեցողին, այսինքն սատանային, և հաջորդը, և ազատեց բոլոր նրանց, ովքեր մահվան վախերով բռնված տարիներ շարունակ ծառայում էին սատանային, և սրանով, այսինքն խափանելով սատանային և ազատելով մարդկանց մահվան ոգու ազդեցությունից, ասում է, սրանով նա ձեռք մեկնեց Աբրահամի սերունդներին։ Մարկոս 9-ում մենք տեսնում ենք Քրիստոսի, որ ինքը ձեռքա մեկնում այդ ընկածին, որովհետև նա էլ Աբրահամի սերունդն էր, ես ու դու էլ Աբրահամի սերունդն էր, անկախ նրանից, թե մանկությունից սկսած ինչ վերկեր ու սպիներ են առաջացել մեր կյանքում, որևից է մեկից, դա էական էլ չի, այսօր Տերն ուզում է, որ մենք էլ բերենք դեպի Տերը,
Սուր փոքին քեզ կտեղադնկի, քեզ կտեղափոխի քո լադաբարից դեպի Երուսաղեմը, քո անեծքից դեպի Պոշտությունը, ընդունիր այս հրահանգը, ընդունիր այս կոչը. Հիսուսն այսօր էլ պատրաստած ձեռք մտնելու, հետը գրված է Եբրայցիներ 2:14-15-ում, ասում է, նա հոգեր չմեկնեց հրեշտակներին և որևիցե մի ազգի, այլ Աբրահամի սերունդին, ես ու դու Աբրահամի սերունդն ենք, միգուցե բաներ, որ մեր տարիներ տանջելա, իրավիճակներ, որ մեզ խեղտելա, խեղտված ապրել ենք, հասիվ գոյատևել ենք կյանքում և հավատքում ունել, վերքեր, որ մենք ամոթուց ծածկել ենք և մենք առանձնացած թեյուս ընդհանուրի մեջ, բայց առանձնացած մեր լադաբարում ուղղակի գոյատևել ենք, այսօր Աստծո սիրելի որդին հրահանգ ուղում քեզ դեպի ինձ արի, և Սուրբ Հոգին ուղարկված է, որ քեզ գտնի և բերի դեպի փրկություն։ Մի կարծրացրա քո սիրտը, մի մտածի այսօր չէ, մի որոշի քո ժամանակը, որովհետև ժամանակները տիրոջ ձեր քրում են, քեզ ուժեղ մի ձևացի, ավելի լավը ուղղակի բերես տիրոջ առաջին, անկեղծորեն ասես այո, դիմել եմ մարդկանց, մարդիկ ծոմով, աղոտքով, մարդիկ շապատներով, տարիներով աղոթել են իմ համար, բայց ոչինչ չի փոխվել, այսօր ուզում եմ քո գութն ու ողորմությունը ճաշակի, այսօր ուզում եմ քո շնորհքի լույսյան ներքո ես տեսնեմ քո փառքի սովությունը և բժշկված ու ազատված իմ տունը գնամ, ուզում եմ քո շնորհքի գահի առաջ կանգնելով, քո աչքին անթերի լինելով վայելեմ քո սիրո անհունջ ողորմությունը կյանքիս կանք տիրոջ առաջին, և ես աղոտքով հենց, հենց ես հոգում